Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Խորհրդանական ընդդիմությունն ասում է, որ կիսակայացած, չկայացած եք, չունեք կենսագրություն, պատմություն, ինչպես եք համարձակվում գալ այս ամբիոնից խոսել Արցախից, Արցախին իրեն նվիրաբերած մարդկանց մասին։ Դուք որ կաք, ում եք պետք, որ դուք բազմաբովանդակ ճակերտավոր, մեկ դարյա պատմություն ունեք, ում եք պետք, եթե այն չի ծառայել եւ ծառայում հայ ժողովրդին ու մեր պետությանը։ Ձեզ մեր ժողովուրդը չի վստահում, չի հավատում։ Եվ գիտեք ինչու, որովհետև շատ լավ գիտի, բացահայտել է, որ դուք ռուսական կայսրությունից միշտ կախված եք եղել։ Դուք եւ ձեր օտարերկրյա կառավարիչները ամեն ինչ արեցիք, որ մեր ժողովուրդը մաքարի, տառապի, նահատակվի, արտագաղթի, հավերժ հայրենիք փնտրող ու երազող բազմաչարչար ազգ դառնա, բայց ոչ երբեք պարզապես ապրի մարդավայել, ինչպես աշխարհի բոլոր զարգացած քաղաքակիրթ պետությունների քաղաքացիները։ Դուք չեք ցանկանում եւ անում եք ամեն ինչ, որ խաղաղություն չհաստատվի, պետությունը ոտքի չկանգնի, չամրապնդվի, հարևանների հետ հարաբերությունները չկայանան, սահմանները չբացվեն։ Եվ ձեր նվիրական երազանքն է եղել եւ մնում ծառայել եւ առաջ մղել միմիայն կայսրության շահերը։ Հարգելի ընդդիմադիր գործիչներ, ձեր կայացած քաղաքական կենսագրությունը չի բխել Հայաստանի Հանրապետության անկախության եւ ինքնիշխանության շահերից, եւ այն վաղուց ժամկետ անց է։ Եվ մի բան եմ ուզում ասել, դուք չեք ցանկանում, թե ձեզ թույլ չեն տալիս, որ գաք այս բարձրագույն ամբիոնի մոտ եւ հնչեցնեք այս շատ կարեւոր բառերը. կեցե ինքնիշխան ժողովրդավար Հայաստանի Հանրապետությունը։